Այստեղ էլի հայտարարության հետ կապված մարտի 1-ի, որ ինչ նկատի ունեք, քննադատությունը հնչում եւ հրաշք ինչ է նոր մարտի 1-ը, ինչ կմանրամասնեն։ Ես իմ մտահոգությունն եմ հայտնել, որ նման ձևաչափը, որ գնում են միտինգների, մարդկանց սկսում են հայհոյել, լարվածություն է ստեղծում, որը ես դրա համար եմ ասել, իմ մտահոգությունը, որ այդ մարդկանց նորմալ ցիվիլ ձևով գնան, իրենց խնդիրները ներկայացնեն, միտինգ անեն, դա է եղել իմ մտահոգությունը, ոչ թե ես ուզում եմ, այլ հակառակը, մենք ամեն ինչ անենք, որ նման դեպք չիրականանա մեր երկրում, դա մեզ համար ցավալի է, ուղղակի այդ տոնը, այդ վերաբերմունքը, որ մենք առաջարկում ենք, եկեք միասին քննարկենք, ժողովրդի առջև ծառացած խնդիրների մասին բարձրաձայնենք, մենք իհարկե ժողովուրդը ընտրել է բոլորիս, որ մենք իրենց մատից փուշ հանենք, ոչ թե գնանք անձնական հարցեր լուծենք դեռ 2-3 տարի կա ընտրություններին, սկսենք արդեն ինչ-որ զբաղվել քաղաքականությամբ կամ ամեն դեպքում գիտեք ինչ, ես իմ մտահոգությունն եմ հայտնել եւ մեր դիրքորոշումը կառավարության, կոնկրետ իմ դիրքորոշումն է, երբ բոլոր քաղաքական ուժերը աշխատենք միասին խնդիրները լուծենք մեր երկրի առջև, մեր ժողովրդի առջև ծառացած, սա է նպատակը։